Ես Լիանանեմ Արսենյան, սովորում եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Ֆինանսե Տնտեսագիտական Քոլեջում։ Երբ ծանոթացա ծրագրին, շատ դուր եկավ և ես որոշեցի մասնակցել։ Ակնկալում եմ ծրագրից լինել տեղեկացված, ճանաչել իմ իրավունքները, լինել ավելի համարձակ և ինչու չէ նաև ձեռք բերել նոր ընկերներ։ Հետագայում ակնկալում եմ օգտագործել ստացած գիտելիքները գործնականում, սակայն եթե նույնիսկ առիթ էլ չլինի, համոզված եմ, որ իմ ստացած գիտելիքները ավելորդ չեն լինի, քանի որ յուրաքանչյուր ոք պետք է ծանոթ լինի իր իրավունքներին և կարողանա դրանք պաշտպանել։